շանթերուստ ընկերությունը և վիտամինը կումբը ներկայացնում են։ Բարի երեկո սիրելի հյուրեր, վիտամին ակումբը շարունակում է լինել Շանթի եթերում, շատ ուրախ ենք, որ այստեղ եք բոլորդ, և այսպես ներկայացնեմ մեր հյուրերին ձեր ծափարություններով։ Առաջին հյուրը, որ ուզում եմ ներկայացնել, Իրինա Թովմասյան ձեր ծափարությունները։ Հեքիաթ նկանչում հաղորդման հաղորդավարուհի, բայց ամենահետաքրքիր սկիզբը 2001 թվականին Հայաստանի Միս Հայաստան, չէ՞։ Ես գեղեցկուհի, ահա։ Ես նոր այդ երկու փաստեր իրար էի կապում, իրականում նոր եմ հասկանում, ինչու մեր երեխաները չեն կարում քնեն երկար ժամանակա։ Որովհետև, հա, իրականում տես բան կա, չէ՞, դե հիմա տես ուրշադիր չեն ուզում քնեն, որովհետև մեր ժամանակ մի քիչ ուրիշ էր, մորաքույրեր էին մեր ժամանակ, հիմա ավել շատ մորաքուրո, տենց վիճակ դրա։ Ինչպես ես, լավ ես։ Շատ լավ եմ։ Շատ լավ ես։ Շնորհակալություն։ Դու նաև ունես կայք Հեքիաթ.am, որտեղ հեքիաթները սպատմում։ Այո, այո։ Չէ՞։ Այցելությունը շատ է։ Իհարկե շատ է։ Ես կարծում եմ, որ այդ կայքը ոչ միայն հեքիաթների համար է, եւ շատ պետքական է թե ծնողների, թե երեխաների համար։ Այսինքն կարող են ասենք տատիկներն էլ այցելեն, եթե կարողանային այցելեն։ Հեքիաթը սովորեին, ոնց որ իրիկունը թորնիկին պատմեին։ Այո, բայց տատիկները չեն այցելում, չեն այցելում, չէ՞։ Կարծում եմ այցելում են եւ ավելի շատ, քան մայրիկները։ Տատիկները Գիտեն կնոպկեքը։ Քարը փոխվել է։ Լուրջ ես ասում։ Դզեց։ Մի խոսքով դու այն մարդկանցից էր, ով այս տարիքում ահագին հեքիաթ գիտի, չէ՞։ Դե, եթե հաշվի առնենք, որ 7 տարի։ Եթե հաշվի առնենք, որ կարդում եմ թագում։ Ամեն օր գնում է հեքիաթը եւ չի կրկնվել երբեք, ոչ մի հեքիաթ, ապա այո։ Ու այդ ինչքան ժամանակ է տենց։ 7 տարից ավել։ 7 տարի է ամեն օր մի հեքիաթ եւ չի կրկնվել։ Երբեք։ Հսճեղ է հորինես։ Վերջաբանությունը երբեմն։ Որ ձերջի տալիս քո ուզածը։ Եթե որ վատ է վերջանում, իհարկե այնպես ենք անում, որ լավ ավարտ ունենա հեքիաթը։ Միշտ ոնց որ բարը հաղթի չարին, հա։ Այո։ Ծափարություններ։ Շատ ճիշտ բան եք սերմանում դուք երեխաների մեջ եւ ձեր գործը ես գտնում եմ որ ոչ պակաս պատասխանատու է քան մնացած գործեր, որովհետեւ իրոք ինչ դուք դնում եք երեխաների մեջ, հետագայում դա երևում է, որ իմ տարիքում հասցում են, հələ փերիների են հավատում, ու այդպես բաներ։ Եվս մեկ անգամ ծափարում ենք, շնորհակալություն, որ մեզ հյուր եք։ Եվս մեկ շատ սիրելի հյուր, Ցոլակ Հակոբյանը մեզ այսօր հյուր։ Բարև ձեզ, ինչպես եք։ Բարի երեկո, շատ լավ։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Շատ արագ ուզում եի մի հատ ձեր մասնակցության մասին խոսենք, որովհետև դուք գիտեմ, որ ունեք նևրոզների կլինիկա, ճիշտ եմ ասում։ Այո։ Նևրոզների կլինիկա, գյուղ Քասախ։ Ճիշտ է։ Հիվանդանոցը գտնվում է Քասախ գյուղում։ Հա։ Բայց ինչու է այդքան հեռու, որ գան ման գան չգտնեն նervանան անգժվեն գան բուժեք։ Չէ, ստորենքի բոլոր հոգեբուժական ցանցի հիմնարկները պետք է գտնվեն քաղաքից դուրս, որ մարդիկ բնության գրկում իրենց հանգիստը ստանան։ Իսկ այսօր ձեր գործունեությունը ինչքանով է ակտուալ եւ ինչքանով է ակտիվ վիճակում գտնվում, այսինքն շատ են բուժողները, թե հիմա այնց ժամանակաշրջանը, որ մի քիչ քչացել են, խախանդ են մարդիկ։ Եկեք ես սուրճ եւ դահլիճից հարցնենք, ով այստեղ հիմա ճունի կամ ով երբեք չի բողոքում անքնությունից։ Հիմա կամաց են ձեր չեմ բարձրացնի բնական։ Ես անձամբ բողոքվում անքնությունից։ Բայց իմ քունը շատ է տանում, ժամանակ չկա քնեմ ուղղակի։
Դա էլ նևրոզի տեսակ է, էլի։ Էդ էլ նևրոզի տեսակ։ Երկար չի լինի դիմանալ այդպես ապրելով։ Ինչքան գծեք եմ ես։ Իսկ ես երբ եմ ամուսնանալ։ Եթե քաշով ըստ քաշի տարիքի ես մի 5 տարի դեռ կտամ։ 5 տարի կտակ։ Դուք ամենաշատն եք տվել, ասեմ, էլի շնորհակալ եմ։ Կարող է վերջում չհասնեմ շնորհակալություն ասեմ, միամիտ բրցնեցինք, բայց հիմիկվան շնորհակալություն։ Իսկ հենց որ ամուսնանալուց խնդիրները լինեն, նևրոզների հիվանդանոցը միշտ պատրաստ է օգնել։ Էդ էլ եք բուժում։ Անպայման։ Շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք։ Ես հուսով եմ դուր կգա ձեզ այսօր համարը, որտեղ ձեզ անդրադարձել ենք։ Իսկ հիմա վիտամին ակումբի բեմում մուլտիվիտամիններ, Արամ, Արմուշ և Տիկո։